Ժառանգության կուսակցության հերթական համագումարում առաջնորդ ընտրված Ռաֆի Հովանեսյանը կրկին կարևորեց միասնական հրապարակի ստեղծումն ու իշխանափոխությունը։ Պարոն Հովանեսյանի շուրթերից հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավարն առաջին անգամ չի նման հայտարարություն լսում, ավելին՝ դրան լուրջ չի վերաբերվում։ Եկան լուրջ համարում նաթիպի հողորտուն մտքերը, ինչ-որ հեղափոխական կոչեր անելը, տապալելու, քանդելու, ճաճախելու միջոցով իշխանության գալը, ինչ է մարդը մի քիչ ուզելուց ստեղծեն, կամ ինչ-որ Ժառանգություն կուսակցության անդամները անգամ չեն կողմնորոշվում համագործակցել իշխանության հետ, թե ոչ, կարծում է պարոն Բաղդասարյանը, և վստահեցնում, այդ գործելավոճով նրանք կարող են այլևս չմտածել իշխանության հասնելու մասին։ Ովքեր պետք են լինի այդ իշխանության կողմը։ Եթե հիմք ընդունենք ազգային ժողովը և նրանց խմբակցությունը, ես այդտեղ չեմ տեսնում նման տիպի ուժ։ Ավելին, Վահրամ Բաղդասարյանը լուրջ հիմքեր ունի ասելու համար, որ ոչ իշխանական քարյակը կարող է քայքայվել ու դրա պատճառը հենց ժառանգությունը կարող է լինել իր անորոշություններով։ Քարյակի ներկայացուցիչ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը ժառանգության անդամների առանձին հայտարարությունները որպես կուսակցության դիրքորոշում չի ընդունում։ Հեռախոսով մեզ հայտնեց այս պահին հանրապետությունից բացակայող կուսակցության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը։ Որը պաշտոնական տեսակետ, որը քարյակի հետ համագործակցությունը դեմ է չեմ լսել։ Իսկ որքանով է իրատեսական քարյակից դուրս ժառանգության իշխանության հասնելը, ԲՀԿ խոսնակի պատասխանը ռետորական է։ Ես հավանական եմ համարում մի բառ բարդությունների ժամանակ ժողովրդի ստացած քվեով ցանկացած քաղաքական ուժ հնարավորություն ունի նվաճելու կառավարման համակարգում, այս կամ ՕԷԿ խմբակցության անդամ Հովանես Մարկարյանի համար ժառանգության ճակատագիրը նույնպես դեռ հստակ չէ։ Ես այս դեպքում պետք է քննադատան տամ որպես ընդրող, իսկ ընդրողը որ քննադատան է տալիս քաղաքական ուժին իր ունեցած ծրագրերով։ Իսկ ինչ են կարծում մեր քաղաքացիները, արդյոք ժառանգության վերջին համագումարում հնչած մտքերը իրականություն կդառնան, այսինքն կուսակցությունը կգա իշխանության եւ երկրում իրավիճակ կփոխի։ Ոչ շատ վատ կլինի։ Իմ կարծիքով ով գա իշխանության բան չի կարող անի։ Մի երկրում ոչ ոք ոչինչ չի կարող փոխել, առայժմ չեն կարող գալ։